Եվրամիության բարձրագույն կրթության համակարգի արդիականացման տեմպուս ծրագրի ԵՍՊԱԿ նախագծի շրջանակներում միջազգային ուսանողական հերթական աշխատաժողովը կազմակերպվեց Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Սա մայրաքաղաքի երեք բուհերից հետո մարզային առաջին և միակ աշխատաժողովն էր, որին ներկային ուսանողներ Շոտլանդիայի, Իռլանդիայի, Լեհաստանի և Լիտվայի համալսարաններից, ինչպես նաև ներկայացուցիչներ Հայաստանի ազգային ուսանողական ասոցիացիայից։ Հանդիպման նպատակն էր իրականացնել կրթության որակի ապահովման ոլորտում գիտելիքների և փորձի փոխանակություն և նպաստել այս գործընթացում ուսանողների ներգրավվածության աճին։ Մենք արդեն 3-4 տարի է, ինչ տարբեր փորձի փոխանակման, սեմինարների, քննարկումների, աշխատաժողովների շրջանակներում մեր եվրոպական գործընկերների հետ միասին փորձում ենք Հայաստանում ստեղծել որակի այս փորձագիտական խումբը և արժևորել ուսանողների մասնակցությունը բարձրագույն կրթության որակի գործընթացը, որտեղ ուսանողը այս բոլոնյան գործընթացին միանալուց հետո ուսանողը դիտվեց այդ կենտրոնում, ուսանողակենտրոն կրթահամակարգի ամենակենտրոնում ու ամենագլխավոր գործընկերը համարվեց ուսանողը։ Նման ծրագրերում ընդգրկվածությունը մանավանդ մեր մարզային բուհերի համար շատ կարևոր է, որովհետև մենք կարողանում ենք դրանով մեր ուսանողներին մոտեցնել միջազգային պահանջարկին և կարողանալ հենց մեր քաղաքում, մեր բուհում տալ այնպիսի կրթություն, որը հետագայում համապոխային լինի եվրոպական ծրագրերով, և ասեմ, որ մենք ունենք այդպիսի առաջին արդյունքներ, մեր ուսանողներ ունենք, որոնք ուսուցանել են Պորտուգալիայում, հիմա նախատեսում ենք Բաումանի համալսարանում և հետագայում ստանում ենք կրկնակի դիպլոմ և այնտեղի դիպլոմը և մեր դիպլոմը, որը շատ կարևոր է հետագայում աշխատաշուկայում համապատասխան աշխատանք գտնելու առումով։ Աշխատաժողովի սկզբում հյուրերին ողջունեց համալսարանի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խառատյանը, ապա հյուրերը ներկայացրին իրենց երկրների կրթական ծրագրերում որակի ապահովման գործընթացի կազմակերպման առանձնահատկությունները, քննարկեցին խնդիրներն ու խոսեցին բուհերի կառավարման գործում ուսանողների ներգրավվածության մասին։ We've been talking with students mostly about student participation in higher education, but meaning ուսանողության հետ խոսում ենք բուհում որոշումների կայացման գործում իրական մասնակցության մասին, այնպես որ իրավունքների ձևակերպումները չլինեն միայն փաստաթղթերի վրա կամ էլ ուսանողները ուսխորհրդում կամ հանձնաժողովներում միայն տեղ զբաղեցնեն։ Այլ հորդորում ենք ակտիվ գործունեություն իրականացնել։ Մեզ մոտ Լեհաստանում, ինչպես և հետխորհրդային շատ երկրներում, կրթական համակարգը ներգրավված լինելով Բոլոնյան համակարգում շարունակում է առաջնորդվել խորհրդային մոդելներով, սակայն վերջին տարին ների մեր աշխատանք այս ուղղությամբ կարող ենք արդյունավետ համարել։ Ես կարծում եմ հայաստանյան ուսանողությունը մեծ ներուժ ունի իրավամբ իր ձայնը ասելու կրթության ոլորտում, որտեղ եթե ուսանողը պահանջարկեց շեղավ, մենք կունենանք շատ ցավոտ հարցեր բարձրագույն կրթությունում, ինչը դեռ ունենք, իհարկե շատ բաներով էլ առաջ ենք գնում։ Ուսանողներին պաշտոնապես տրվել է այդ իրավունքը, հա, կառավարման տարբեր մարմիններում մինչև 20% ձայնի, 25% ձայնի իրավունք և այլն։ Մեր արդյունքները այն է, որ արդեն կամաց-կամաց բուհերը, ղեկավարները, հա, դասախոսները սկսում են ուսանողներին դիտարկել իբրև գործընկեր։ Ավելի շոշափելի արդյունք, եթե ասենք, մենք ծրագրի շրջակներում արդեն ունենք 2 միջազգային փորձագետ։ Պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում որակի ապահովման ուղղվածությամբ սա առաջին ծրագիրը չէր, բուհը արդյունավետ փորձի բազմաթիվ օրինակներ ունի։ Մինչև այս նախագծված ենք եղել 2 միջազգային ծրագրերում, մեկը կոչվում էր DUSAS, մյուսը PICA, մեկը վերաբերում է որակի ներքին գնահատմանը և մյուսը արտաքին գնահատմանը, և այդ տեսակետից մեր ուսանողները ընդգրկված դինելով այդ նախագծերում մեծ փորձ ունեն, նրանք տարբեր հարցումների են մասնակցում, նույնիսկ քննաշրջանի վերահսկողության հանձնաժողովում ընդգրկված են նրանք, և նրանք կարողանում են հենց իրենց քննաշրջանը, իրենք մասնակցեն բոլոր քննություններին, հետևեն այդ ամեն ինչին, և դա իհարկե շատ դրական է այն իմաստով, որ նրանք լինելով ընդգրկված այդ պրոցեսում նաև նվազեցնում են հսկայական կոռուպցիոն ռիսկերը։ Մենք ուզում ենք ստեղծել այս փորձագիտական խումբը, սկսել ինչ-որ մի թիմով, 15 հոգի, 20 հոգի, 50, 100, ես չգիտեմ, ու սերնդեսերուն շարունակաբար ավելի կատարելագործել այս համակարգը։ Ծրագրի հերթական փուլում նախատեսվում է տեղացի ուսանողների փոխադարձ այցելությունը և փորձի փոխանակությունը եվրոպական համալսարանների ուսանողության հետ։ Հերմինե Յավրյան, Արենա Վաքյան, Մոլորակ։